Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Աստեղից են կողք խոստանում եմ, աստեղից են կողք, մյուսները աստեղ են, մյուսները աստեղ են, խնդրում եմ աստեղ են։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ մենք այստեղ 3 լրատվամիջոց ենք, 3-ից 2-ը մի փոքր առաջացել են, ես այս պահին առաջանալ չեմ կարողանում։ Մյուսներին էլ են այստեղից տեսնում, փորձում են հեռացնել։ Դուք կադրում ազատության օպերատորին եք տեսնում, ու ևս ստեղցան խոչընդոտում են։ Ներողություն, ես չհասկացա ձեր որդին գնացել է, որի դժգոհություն է ամուսինը։ Հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք իրականությունը, իսկ հավանաբար երեկոյան կտեսնեք Փաշինյանի պրոտոկոլի տարածած իրականությունը, կեղծ իրականությունը։ Փաշինյանը սիրում է խոսել իրական Հայաստանից, ահա իրական Հայաստանի պատկերը։ Եկել է այստեղ հանձնմանը զուգընթաց, սահմանագծման եւ սահմանազատման կեղծ ապօրինի գործընթացին զուգընթաց, եւ հիմա էլ փորձում է բնակիչների նյարդերի հետ խաղալ, փորձում են պարզապես ցույց տալ, տեսանյութերով ցույց տալ, որ իրենց իրանցում, բաղանիսում ընդունել են։ Ես հիշեցնեմ, որ կիրանցում առանց այն էլ մարդկանց նյարդերը պրկված են, հեշտ չէ համակերպվել իրականության հետ, որ գյուղը կիսվում է, եւ այստեղ թշնամին է կանգնելու, ահա դուք տեսնում եք Փաշինյանի մամուլի խոսնակին, ով փոխանակ մեզ մոտենա, կանգնած հսկում է, թե ինչպես են մեզ խանգարում առաջանալ։ Այս է իրականությունը։ Համտեմ են ներող ինչ համբլղղաղ ես խոսում է, ինչ ալ ուտել անց է, վախ են մեր, Նիկոլի փոգելի վետ չենք, վախ են մեր, տեզ ուտալում։ Ուզում եմ հիշեցնել, որ պարբերաբար իշխանությունները, մասնավորապես նաև այստեղ եկած գնել Սանոսյանը, նշում էին, որ իրենք բնակիչների հետ մշտական կապի մեջ են, լսում են, ըստ էության արձանագրենք, որ իրենք մշտական կապի մեջ են գյուղապետի հետ եւ գյուղապետի հետ առնչություն ունեցող մի քանի անձանց հետ։ Ահա թե ինչպիսի կապի մեջ են գյուղացիների հետ։ Thank you.
ժողովրդավար Հայաստանի պատկերն եք տեսնում։ Նայեք գյուղացիները որտեղ են։ Դուք տեսնում եք, այս տիկինը հուզված է, իր ամուսինը փորձել է մոտենալ և հիմա գտնվում է ներսում։ Ահա, դուք տեսնում եք, ես տեսա Վահե Ղազարյանին, հիմա հասկանամ խոսքը։ Փաշինյանին տեսնում եք, ժպիտը դեմքին։ Փաշինյանը դուրս եկավ, ժպիտը դեմքին։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, մենք հարց ունենք, մենք ժողովրդավար Հայաստանի վարչապետին հարց ունենք։ Ես ոչ հանկարծին, նա սուր տարեկան կենկյանը հրծիես, դու եք դիտը մլակով։ Կացի, մի ռոպե, պան վարչապետ, մարդիկ կան, որ փոխադրությանը դեմ են ես ամենիցին, ինչ է կանելու։ Պան վարչապետ, մարդիկ կան, որ դեմ են ես ամենիցին, փոխադրությանը, դու որն ես։ Պան Փաշինյան, նյու դեյ Անի Գևորգյան, պան Փաշինյան, պարոն Նազարյան, այդ բանը ինչ է, միակողմանի զիջումներ անում, ով է թույլ տվել հայրենիքը վաճառքի առարկա դարձնել։ Հանգիստ, ինչ չկպնեք, որևէ մեկը ինչ չկպնի, պարոն Փաշինյան, ասեք ձեր անվտանգությանը ինչ չկպնեն։ Այ մի բրդի, դու ինձ մի հրի, ինձ հրում է, ով ա ինքը, թատրոն չտեսան դեռ, արիս թատրոն տալիս են նրանք, ովքեր թատրոնի մասին են խոսում։ Ես իմ հետ եմ, հերում նա տիրա, սեղան դեզա կչիրա, հերում նա տիրա, ոտք եմ դիստելա։ Պարոն Փաշինյան, ասեք ձեր անվտանգության աշխատակիցներին։ Ես կանգնած եմ, հանգիստ կանգնած եմ, արձանագրում եմ, թողմենակ ինչ չկպնեմ։ Ես ամի խնդրանք ունեմ, ներս խնդրանք ես այմ հայատարը, առաջին ես միշտ եմ իրանք։
Մի հրեք, ժողովուրդ ջան, մի հրեք, ասացի ընդամենը արձանագրում են մի հրեք։ Դե ուրեմն մի հրեք, դե դեռ առանց դարմա։ Ես ինչի՞, քե՞թերը։ Ուրեմն կարող եմ ասել։ Ես չեմ նկարում, հիմա հերախոսնա իմ օպերատորը, չի ազատություն։ Ես ասքան վաստակում եմ։ Ես ինչ։ Էդ որ ուշադիր կարտաս այս կոչնա։ Անկախ, ու կարտացեք, ես ինչի մասին եմ ասքան խոսեմ։ Եթե ինչ որ մեկը կա իրան թույլ է տալի, որ ինձ թեվից քարտի կամի ինձ խիես տենց խոսեմ, ես մենակ դուրս եք գվել է։ Լիքը մարդիկ, ահ, Պարոն Գորոնյան, մոտի կարի, ադուել ես տվել է, թե ինչ համար ես արման, ես չի տվեք դրել, ես որպես ինչ եք տվել հայրիք սեր տալիշան համար, բայց իտեք ես մտում անդեր ես ուզ ալանդրում, որ պրական բարում ուզ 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 Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության։ Ձեր բագի դու մտածում ես կոմունակի մա թե չեմ ասացել։ Ես համանազատումը իրականացել եմ, իրականացել եմ։ Սրան ձելուն ես։ Ես մտածնեմ, մի քիչ դեպի ծույլ է։ Ես այս հատվածը մտածում եմ յուղը ծույլ։ Եթե յուղը ծույլ։ Ես կարողանում բանակցել, որ այդ յուղը դեզանից վերցում 5 հեկտար հողը խդրում է։ Այդ 5 հեկտարը պահեք այս յուղի։ Ինչո՞ւ 5 հեկտար հող։ 5 հեկտարի մասը։ Ես ինքը 30 ասում եմ։ Դա իրանք չգիտեն, թուրքը որ գաստեր, որտեղ է գա։
Վագոնի համար է մենք մի ծրագիր ունենք, որը կոչվում է 16 միլիոնի ծրագիր։ Դա մեզ չի հասնի։ Եվ հիմա այսօր մենք հայտարարել ենք, մի րոպե փոքր եղբա այսքան դասեր ձեր մեկ, մի րոպե թողենք առանց ընթացքի։ Եվ Իրանց, Բաղամիս, Ոսկեպար, Բեկավեր գյուղերի համար, ովքեր 16 միլիոնի ծրագրի շահառու դառնան, եւս 5 միլիոն դրամ կառավարությունը կարտացնի, որ մարդիկ ոչ միայն տունը սարքեն, այլև նաև ներսի կահույքը ձեռք բերեն, գնան հանգիստ ապրեն։ Այս մեկ, երկրորդը, իրավաբանների հետ հանդիպումը պայմանավորվեցին, որ գնան իրավաբանների Հայերիկը ծովա ինձ վերադարձնում։ Տանկոյին պատասխան տվել, հայերիկը ծովա ինձ վերադարձնում։ Դուրս չեմ ուզում։ Քո հայերենիկը արդեն դու սարքել։ Հայերիկը ծովա ինձ տալու։ Քո հայերենիկը եւ իմ հայերենիկը։ Որը դերես մանը կտասի։ Որը դերես մանը կտասի։ Որը դերես մանը կտասի։ Որը դերես մանը կտասի։ Էտեր ասախալ։ Ո՞վ ասում ես դերքի։ Բա ինչ խնդիր, դերես մանը հետ կապանեն։ Բա հայերենիկը տալիս ես, դերես մանը հետը։ Բա դա հոգի ինձ որ Եղբայր, հայրենիքը սկսում անտեղ, հայրենիքը սկսում պետական սա։ Հայրենիքը սկսում անտեղ, որտեղ պապաս տոմբի ատնգի։ Ո՞վ է տոմբին հետ քաշել։ Ո՞վ է ասում արքա Հայաստանը։ Հայրենիքը սկսում։ Չի կարելի ասել։ Ո՞վ է ասում է, ասողը Գոհար ջան, ասողը Գոհար։ Ասողը երեք ուղերձով դիմել է քեզ եւ քո հարցի պատասխանը տվել է։ Եթե քեզ համար դժվար չի, 10 դրոպեն լսի քո բոլոր հարցերը։ Ինչի՞ քաշքշում այդ աղջկան։ Ո՞վ է դա խոսա։ Չէ, այդ աղջիկի խանգարումը կատրած ճիշտ է նրանը։ Ես ձեզ հարց եմ տալիս։ Իմ հայրենիքը, իմ ձանը գրողանում։ Այս էս կանդրը չփակեք։ Ես քաշքշի բացան փակելու եմ։ Հայրենիքը դիժամ արել պահելի ես։ Հայրենիքը ես շատ ճիշտ եմ արել։ Քեմ արել ես։ Հնարում եմ փառաշ փայելես, որ այսօր վաղը, այսօրը քոհերեն։ Ես եմ թրկի չոքը։ Ես եմ ակնկալի չոքան։ Հայրիկ ջան, հայրենիքը սկսում է անդեր մայրիկ, որտեղ պետական սահման ցավները տան։ Պետական Գողկորա, ես ուզե կամ պետական սահման նոր գծել։ Պետական սահմանը գծել է։ Նիկոլ Փաշինյանը։ Այ հենց այդտեղ է որ Նիկոլ։ Ալիև։ Հայդար Ալիևը։ Ոչ էլ Հայդար Ալիևը։ Սահմանը չէ որ գծած է։ 1970-69։ Հրաման, դու դիտան միացի։ Չէ, ասա Ստամուրգի դեպի ես։ Անդրադես։ Համ գիտես։ Դու մի չարգեցի։ Հայրիկ ջան։ Կարծես թե մեկ ես մեկ ու չարգեցի։ Ես սորիս նա։ Չի կարելի հայրիկս տված։ Այդ մի սանտի որ ասում եք 15 համաձայն 15 հեկտար։ Քանի միլիմետր ու քանի սանտի արդեն։ Ճիշտ ես ասում, հայրենիքը չի կարելի տված, եթե ասում եմ 10 միլիմետր արժեք ունի։ Սահմանազատման արդյունքում Հայաստանի Հանրապետությանից ինչքան տարածքի ոչ մի միլիմետր չի թողնավել հատել։ Եվ ես դա պատրաստեմ, ես քան մարդում ու ես խնդրում եմ ձեզ։ Ես բառացի դու։ Բայց եթե իրավաբանը մենակ քեզ հետ ախոսել է, խնդրում եմ արի գումար կերեմ։ Եթե գյուղ ես բոլոր ժողովրդին։ Բայց եթե թողեմ կամ երևա մեկ առավոտ կամ տենամ իմ տանը կնկանաս կոկի մատ Ալիևա բարդա։ Եթե ձեռը տարնեմ։ Ով է դեզ բար խոսում։ Լսի տայ դուրս խնդրում եք։ Այդ թեմովից է խոսակ։ Հայերիկը ստվել է քիչ ասում արի Երևան։ Բարակ ուստեղ է դիր հետ խոսակ։ Եթե իրավաբանը մենակ ախտում, մեզին կարանոսի գային մոր։ Եթե հայերիկը Հայաստանի Հանրապետության հայերիկը Ուրեմն ոչ մեկ ոչ մեկ Ադրբեջանի տարածքը համաձայն եք տալու։ Իմ հայրենիքից մի սանտի տվող տղեն կյանքով պատասխան տալու։ Այո, համաձայն։ Հենց սաղը մնացի պատասխանը տալու։ Համաձայն ես ինձ։ Այո, համաձայն։ Համաձայն է։ Դես տղակա որ համաձայն ես։ Այո, բոլորն են։ Կարող ասարը։ Բոլորն են։ Համաձայն ես իմ ասած։ Համաձայն։ Մենք իրենց ծանոթ ենք։ Համաձայն։ Էլի մարդը այդ տեսա։ Ես խոստանում եմ կյանքով պատասխան տալու։ Այդ մարդուն հետ ստանելու է։ Համաձայն։ Ես կմնամ ինքս ու մնալ։ Համաձայն։ Ինչ հիշելու իրան չեն հիշելու։ Համաձայն է։ Ո՞վ որ տվել է հայրենիքից 5 միլիոն դրամ։ Բոլորը դիտերը մեծացել են, քոնի աչքերից մեծացել է։ Եվի։ Համաձայն է։ Ասում եմ ուզում ես։ Գնանք հիմնավոր։ Գնանք հիմնավոր։ Ես չեմ հիմնավոր, ես տեղավորում։ Լավ է սա։ Կյանքով ես պատասխան տալու հայրենիքին։ Պարոն Քաշինյան, բա երաշխիքը։ Երաշխիքը, բա բավական է, երաշխիքը կարելի է դապտել։ Ժողովուրդ ապրեք։ Ես ինքս հավատից եմ։ Հավատից եմ։ Հավատից եմ։
Հայրիկ ջան, հերթանան Ղազախստանից եմ, իմ անդամ եմ լինել։ Համար մեծ աշխատանք է դինել, իմ անդամ եմ լինել։ Համար մեծ աշխատանք է դինել, իմ անդամ եմ լինել։
Պան Փաշինյան, ասեք, հանգիստ քայլում եմ, արձանագրում եմ։ Ընդամենը արձանագրում եմ, ասեցի, հարցեր չեմ տալիս, ո՞ր։ Մեքենան եմ իսկում։ Պան Փաշինյան, իսկ մեր հարցերը։ Ամի շուշ, ամի, բարև բան։ Ախր դիվակապայք հաստան։ Մի ռոպե ժողովուրդ ջան, թող դուրգան, հետո կքայլ։ Կարող ա մեր հարցերի պատասխանը մասը։ Քայլ թո պարտու, դու հիմա մի վարկյով պարտու ծուն ջան։ Տեսեք, բայց Փաշինյանը խոստացել էր, որ մեր հարցերին պատասխանի։